Չնայած ուշպատն աշխատանքային չեր, այնու ամենայնիվ 10 աշխատանքային օրվա դադարից հետո, այսօր միայն Անի համայնքի համայնքապետ Արտակ Գևորքյանը կարողացավ մուտք գործել համայնքապետարան, այն էլ միայն պետական վերահսկողության ծառայության պետ Դավիթ Սանասարյանի ուղեկցությամբ։ Համայնքապետի հրաժարականը պահանջող ցուցարարները միայն վերջինիս առաջ բացեցին համայնքապետարանի դռները։ Նախ երկխոսություն Դավիթ Սանասարյանի և համայնքապետի միջև ԶԼՄ ներկայացուցիչների մասնակցությամբ։ Դուք տեսեք, ինչ եք անում, դա ձեր գործն է, մենք մեր գործը պետք է անենք։ Խնդրեմ, որ այդ փաստաթղթերը ամբողջովին տրամադրվեն, մնացածը։ Ես նաև հորդորելու եմ համայնքի բնակիչներին, որ իրենք գնան իրենց գործերով և ամեն մեկ իրենց գործերով, համայնքապետարանի աշխատողները գան մտնեն ներս, ներս ու դուրս անեն և այլն, և այլն։ Եվ այդ աշխատանքային պայմաններում մենք իրականացնենք մեր վերահսկողական ֆունկցիաները։ Հաշվի առնելով, որ դուք եւս ուզում եք վերահսկողական ֆունկցիա իրականացնեք ձեր ունեցած իրավասության սահմաններում, կխնդրեի հնարավորինս ինչ փաստաթղթային մաս եւ ինչ ժամկետներում պետք է մենք նախապատրաստենք, փորձենք ունենալ այդ ամեն ինչը, եթե երկու շաբթի եք ճիշտ համարում, երկու շաբթի արդեն իսկ սկսենք այդ գործընթացը կազմակերպական վերահսկողական ֆունկցիայի հետ կապված և ավելացրած, որ մենք հնարավորություն ունենանք 24,000 ազգաբնակչությանը բնականոն ձևով ծառայությանը մատուցել։ Համայնքապետարանի ներսում պայմանավորվածություն ձեռք բերվեց։ Երկու շաբթի օրը պետական վերահսկողության ծառայության աշխատակիցներն ու համայնքապետարանի համապատասխան ներկայացուցիչները կկարողանան ուսումնասիրել բոլոր փաստաթղթերը։ Բնակիչների կարծիքով տվյալ ուսումնասիրությունները կհանգեցնեն համայնքապետի կողմից թույլ տրված անօրինականությունների բացահայտմանը։ Գործը ստեղ ուսումնասիրություն իրականացնելով ուտանելու ենք։ Երկու շաբթի օրվանից դեսօր աշխատանքային չի։ Ես եկա ուղղակի ավելի շատ, որ լարվածություն չմեծանա լարվածությունը, հանդարտացնեմ մեր բնակիչներին, որ մենք մեր գործը անենք։ Մեր կառույցը դիրքորոշում ներկայացնում է վարչապետին, որ կա էս ենթադրենք հանցագործությունը, կա էս չարաշահումները, էս տարբեր անարդյունավետ ծախսերը և այլն, և այլն։ Վարչապետի արդեն հանձնարարականով դա ներկայացնում ենք իրավապահ մարմիններին, ներկայացնում ենք դատախազություն կամ քնչական մարմիններին և իրենք իրենց գործն են իրականացնում։ Պետական վերահսկողության ծառայության պետի այցը փոքրիշատ է հանդարտեցրեց ցուցարարներին, սակայն վերջիններս անկախ առաջիկա ուսումնասիրությունների արդյունքից շարունակելու են պահանջել 14 տարի համայնքը ղեկավարած հանրապետական կուսակցության անդամ Արտակ Գևորքյանի հրաժարականը։ Կան կասկածներ, կան որոշակի փաստեր իրենց կողմից համայնքի բյուջեի չարաշահման, տարբեր մեխանիզմներով փողերի գրկման համար և այժմ մեր պայքարը Գևորքյան Արտակի հրաժարականի պահանջով է։ Ինքը միայն լուծում է իր ուշտերը, ով իրան հրահանգ տվավ, իմ բարեկամն է, ընդուր աղբյուրը չկնոջը գպերի։ Այն մյուսին կհեռացնե, դու ինձ չես ընդրե, ուրեմն դու իրավունք չունես իմ հետ աշխատելու։ Անցնում է մեկ ուրիշի հետ կանճանում և կողքին նստածն եմ։ Ճիշտ է, այն ժամանակ մարդիկ եղել են, ովքեր բարձրաձայնել են, սակայն նրանց ձայնը տեղ չի հասել, որովհետև այն ժամանակ քոչարանասերժական կլանն էր։ Բայց հիմա, քանի որ մենք գտնվում ենք ազատ անկախ Հայաստանում, մենք այդ հարցերի պատասխանները ակնկալում ենք լսել։ Առաջիկա ոչ աշխատանքային օրերին Անիի համայնքապետարանը կաշխատի, իսկ դրան կհաջորդի ուսումնասիրությունների փուլը։ Գործընթացից հետո պետական վերահսկողության ծառայության կողմից կհրապարակվեն ուսումնասիրության արդյունքները։ Տիգրան Ուհի Կուրղինյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։